Ինչ ակցիա է քանում։ Փաստ 101, վարչապետով արձանագրումա, փաստները էսի 101-ի օտակցանա, չուկչակ չարա։ Հասկանալի է, ինչի՞ց որոշեցիք, որ հենց այս չուկչակ չարակը 101-րդ փաստն է։ Դե մնացած փաստերը մտամ հասկացել եք, չուկչակ չարակը չեք հասկանում, էլի նույն բանն է։ Երեկվա ելույթից եք ոգեշնչվել։ Իհարկե։ Հատիկները կտրելու ենք, էս ենք անելու, բավական է, կտրելու ես, կտրի ես, երկու տարի լավ մենակ սպառնալիքներ ուտում սուրեք, սուրես ճոճում, թե կտրելու։ Ռոբերտ Քոչանի մեղադրանք կարտացել եք։ Ծանոթ եմ։ iPhone-ա գողացի 2000-ական դեպքում։ Ռոբերտ Քոչանի պլանշետ բարեկամ։ Մեղադրանքները Սերսայքսյանն է ձերբակալել, հա՞ կորեկ։ Չեն ձերբակալել, մեղադրանք են առաջացրել։ Մեղադրանք ինչի հիմքով դերակ է։ Չեք հավերցրել Երևան Սիթի բենզինի կտրոն, թե դիզելային վառելիք։ Տարելա գունավոր տպագրության ենթարկը 3 հատ կեղծը իրացրելա բենզալացականներից մեկում է տանցած։ Հասկացա, ձեզ ո՞ս ներկայացնեմ։ Ես ներկայանա Սուրբ Նիկոլ ամենափրկիչ ոսկեվերան եկեղեցու հոգևոր սպասավոր Կայծակ Սրբազան։ Իսկ եթե լուրջ, հավելի։ Եթե սուրճ, իսկ եթե լուրջ գանեսյան արկած։ Ուղակի, չէ, ինչ որ։ Ուղակի քաղաքացի գանեսյան արկած, երբևէ ոչ անկուսակցական, իծն է ցմա անկուսակցական։ Հասկացա, եղավ, մերսի։